Են մեր բոլոր ցուցարարները, մենք ընթացակարգային աշխատանքները ճշտեցինք, որովհետև անձամբ ենք ուզում նամակը փոխանցել պարոն դեսպանին, նշեցին, որ պարոն դեսպանը տեղում չէ, մեզ փոխդեսպանն է պատրաստ ընդունել, բայց 1 հոգու։ Մենք պահանջեցինք, որ նախաձեռնող խումբը 3 հոգի է, հիմա այդ բանակցություններն են ընթանում, որպեսզի անձամբ մենք հանձնենք մեր նամակ պահանջը։ Այժմ նամակ պահանջներ եք հանձնել, որևէ արձագանք եղել է, ես նաև ամերիկյան դեսպանատանից։ Մենք ամերիկյան դեսպանատան հետ կապված նամակագրության ընթացակարգը պահպանում ենք, ընտրություններից հետո կա պայմանավորվածություն, որ մեզ կասեն օր ու ժամ հանդիպման համար եւ հատկապես ում ենք հանդիպելու։ Մեր պահանջը տիկին Թրեյսիին հանդիպելն է անձամբ։ Դեռ նամակը մենք չենք պետք է ասել, որ գրել։ Մենք դեռ նամակի առումով սպասում ենք պատասխանի, ընտրությունները ավարտվեն, վերջնական արդյունքները, որպեսզի մենք այսպես օրեր չկորցնենք։ Իսկ այսօր ԵՄ-ից ԵՄ-ում անձամբ մեզ ընդունել են, տիկին Վիկտորինը ընդունեց, մենք աշխատանքային քննարկումներ ունեցանք, այնինչ քննարկեցինք նաև ոչ հանրայնացնելու համար, բնականաբար այսօր չենք բարձրաձայնելու ցավոք։ Կապ կա, կառույցը ուզում է աշխատել, այո։ այսօրվա նամակում ինչ պահանջներ եք ձևակերպել։ Նորից նույն պահանջն է ՆԱՏՕ-ի շրջանակներում էմբարգո կիրառել պատժամիջոցներ Թուրքիա, Ադրբեջանի նկատմամբ, որպես նաև եվրոպական քաղաքակրթական այս ճգնաժամը միջազգային ահաբեկչությունը օր առաջ կանգնեցնեն Արցախի սահմաններին եւ Եթե թույլ տաս Լիանա, տեսեք նամակները, որ մենք ամենտեղ տանում ենք, դա ուղղակի եւս մի միջոց է, այն ինչի մասին մենք ասում ենք այստեղ, նաև դրա մասին տեղեկացվի այնտեղ։ Իհարկե մենք վստահ ենք, որ այս ամեն ինչը ինչ որ մենք խոսում ենք, դա նույնպես ներկայացում է, բայց ընդամենը այն ամեն ինչի մասին, ինչ որ մենք այդ օրի ընթացքում տարբեր դեսպանատների առաջ խոսում ենք, դրանք այդ ամեն ինչը ավելի ամփոփ ձևով, ավելի կոնկրետ պահանջներով նամակի մեջ ամփոփվում է ու ներկայացում։ Ուստի նամակի պատասխանը իհարկե շատ կարևոր է, բայց սա ուղղակի այս ամեն ինչի ամրագրումն է, նամակը ինքը ամրագրում է մեր ցույցերի արդյունքները։ Այն դեպքում արդեն բավական ժամանակ է, որ դուք գողոպրակցություններ եք իրականացնում, արդյունքներ երևում են։ Արդյունք ասելը շատ հարաբերական է, իհարկե մենք շատ կուզեինք, կարծում եմ բոլորս կցանկանայինք, որ հենց առաջին անգամ էլ, որ մենք խոսում ենք օրինակ Արցախի ճանաչման մասին, Արցախը ճանաչվի, բայց տեսեք, իսկապես ինչու ենք մենք սկսել այս ամենը, որովհետև մենք իսկապես անտեսված էինք, կարծես թե ընդհանրապես չէին նկատում, իսկ այսօր գոնե այդ առումով կարծում եմ, որ մենք հասել ենք դրան, որ մեզ տեսնում են, մեզ լսում են, մեր կարծիքի հետ հաշվի են նստում։ Ամեն դեպքում այս ամենը իրական է, նրանք անձամբ նաև մարդկանց, կանանց, երեխաների անձնական օրինակով տեսնում են եւ մեզ հավաստիացնում են, որ ճնշում գործադրում են, գոնե մեր ներկայությունը, մեր նամակ պահանջը տեղ է հասնում կենտրոնական գրասենյակ, ինչը շատ կարևոր է տվյալ կառույցի պաշտոնական հայտարարությունների համար։ Այսքանը։ Եվ անկախությանը, եւ առհասարակ ուշադիր նայել մեր աչքերի մեջ։ Եվ եւս մեկ բան, այս պլակատների հիմնական մեսեջը երկու խոսքով կա, մի քանի խոսքով ներկայացնեք, ինչ է ասելիք է։ Հիմնական մեսեջը Արցախի ճանաչում, կանգնեցնել միջազգային տերորիզմը, ֆաշիզմը, Էրդողանին սանձել, Ալիևին սանձել եւ պարզապես ճանաչել Արցախը, պաշտպանելով Արցախի ժողովրդին, պաշտպանելով Արցախը։ Մեր դժոխային պատմությունները, որոնք տևում են արդեն շուրջ 40 օր։ Մեզ պետք է պատասխան տալ, թե ինչու որպես ԵՄ անդամ եւ ինչու որպես ՆԱՏՕ անդամ ոչ մի քայլ չեք ձեռնարկում Թուրքիայի եւ Ադրբեջանի բարբարոսությունները կանխելու համար։ Ինձ համար հետաքրքիր է։ Անցած տարի ուղիղ 1 տարի առաջ ես Գերմանիայում եմ։ Եղել եմ մի շարք քաղաքներում։ Ու մի հետաքրքիր բան պետք է պատմեմ բոլորին։ Փորձեցի տեսնել գերմանական մշակույթ։
Այս ցավոք բացի թուրքական քեբաբնոցներից եւ շաուրմանոցներից ոչ մի բան չտեսա։ Այսպես եք դուք պատրաստվում պաշտպանել ինքներդ ձեզ։ Այսպես եք դուք պատրաստվում կանխել այն ահաբեկչությունը, որը այսօր իրականացվում է Արցախի սահմաններում։ Մի քանի օր առաջ խոսեցի ընկերուհուս հետ, ասում եմ զգույշ եղի, ասում ահա գիտեմ, ինքը հենց հիմա Գերմանիայում է ապրում, ասում գիտեմ, որովհետև արդեն քահանա եկել նախազգուշացրել է բոլոր հայ ընտանիքներին, որ քիչ դուրս եկեք տներից։ Ինչ է կատարվում։ Երկրորդ ցեղասպանությունն եք ուզում իրականացնել ձեր իսկ թեթև ձեռքով։ Ոչ ֆաշիզմին։ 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 Ապշեցնում է այն հանգամանքը, որ Գերմանիան լինելով, գերմանացի ժողովուրդը լինելով բարձր զարգացվածության մակարդակի ժողովուրդ ինքը իր լեզվով, ինքը իր օրենքներով ընդունել է Հիտլերը իր պապի կատարած ցեղասպանությունը, հոլոկոստը հրեաների դեմ։ Իսկ այսօր դուք շարունակում եք նույն քաղաքականության աջակից լինել Թուրքիա եւ Ադրբեջանի կողքին եւ լինել հայոց երկրորդ ցեղասպանության նախաձեռնողներից մեկը։ Վեճ տվեք։ Վեճ տվեք։ Վեճ տվեք։ Վեճ տվեք։ Վեճ տվեք։ Վեճ տվեք։ Եվս մի բան կավելացնեմ եւ հուսամ այս պահին դեսպանը կամ լիազոր մարմինները շատ ուշով լսում են։ Եթե դուք այսօր ոչ մի քայլ չձեռնարկեք այն, ինչ կատարվում է հայերի դեմ եւ չկանխեք այն ցեղասպանությունը, որը սկսված է Արցախի սահմաններից, վաղը լինելու եք, հաջորդը լինելու եք դուք։ Մի կասկածեք, Թուրքիայի այն թուրքական ու ադրբեջանական այն սփյուռքը, որը այսօր գտնվում է Գերմանիայի տարածքում, ձեր տներում ոչ մեկին կենդանի չեն թողնելու, ձեզ հանգստություն չեն տալու, ու դուք ոչ մի վարքյան մի կասկածեք դրանում, այնինչ այսօր կատարվում է Ֆրանսիայում եւ Վիեննայում, նույնը կկատարվի նաեւ ձեր հայրենիքում, սթափվեք, արթնացեք, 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 արթնացեք։ Սիրելի քույրեր, ընկերուհիներ եւ մեր սիրելի երեխաներ։ Մենք այսօր Գերմանիայի Դաշնային Հանրապետության դեսպանության առջև ենք։ Ու այս հերթական երկիրը, որ մենք ընտրել ենք, պատահական չէ, որովհետեւ Գերմանիան մասնակից է Արցախում տեղի ունեցող պատերազմին ու ինչու՞ չէ արդեն գուցեև նաև ցեղասպանությանը։ Այո, հանցավոր մասնակից, բայց սա այսօր չի սկսել։ 105 տարի առաջ այսօրվա մեր թշնամու հետ, նույն թշնամու հետ 1 դար առաջ դաշնակցել է Գերմանիան ու իրականացրել է ցեղասպանություն։ Այո, հենց գերմանական արխիվները, գերմանական փաստաթղթերն են վկայում, թե ինչ մասնակցություն է ունեցել Գերմանիան հայոց ցեղասպանության իրականացման գործում, ու մինչև այսօր պատասխանատվություն չի կրել դրա համար, ու պատասխանատվության չի ենթարկել նաև Թուրքիային։ Ու այսօր նույնը անում են նաև Արցախում, էլի կոնկրետ մասնակցությամբ։ Այսօր գերմանական զինատեսակներն են թուրքերը կիրառում Արցախում, ոչ միայն սահմանում, այլև հենց քաղաքներում, գյուղերում, մեր տներում են հենց մեր եղբայրները, քույրերը սպանում այդ նույն բայրակտարի մարտագլխիկներով, որ Գերմանիան է արտադրում։ Իսկ ինչ եք անում դուք։ Այո, խոսում եք։ Դուք մի ամբողջ դաշնային ժողովի նիստ եք նվիրել Արցախին։ Բոլոր քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչները խոսել են, որ պետք է կոնկրետ քայլեր ձեռնարկել Ադրբեջանին ու Թուրքիայի դեմ, բայց ինչ եք արել։ Դուք դատարկ խոսարան եք, դուք քաղաքական ծաղրացումներ եք ու մեր տղաների արյուններով թաթախված փողերի մասին եք միայն դուք մտածում։ Ամոթ!
ձեր բակալարեն օդակայանում ամբողջ աշխարհն եք շուռ տալիս, Թուրքիայի դեմ սանկցիաներ կիրառում, բայց այդ գերմանական թերթերն են, գերմանական աղբյուրներն են ցույց տալիս, թե ինչպես են գլխատվում մեր գերինները, ու այդ ամենը ձեր աչքի առաջ, որովհետև դուք մասնակցում եք դրան, դուք չեք լռում, այո, Գերմանիան, որովհետև ձեր դաշնակիցը Թուրքիան է, դուք արդեն աշխարհի մի Հիտլեր տվել եք, այո, գուցե ասեք, որ դուք զղջացել եք, դուք այդ մեղքը թավել եք, բայց դուք այսօր նոր Հիտլեր եք աճացնում, ու դա անում եք մեր եղբայրների արյունով, բայց այդ Հիտլերը նորից ձեր մոտ է գալու, հիշեցեք, մենք Հայաստանից արդեն բազմիցս զգուշացրենք ու արդեն դուք տեսնում եք դա, եթե դուք այդ ամենը չկանխեք, դուք սպասեք այդ Հիտլերին հենց ձեր տանը, այո, այսօր Արցախում պատերազմ է, բայց ես Ստեփանակերտ եմ գնացել, ես անգամ այդ արկերի տակ չեմ վախենում քայլել, բայց ձեր քաղաքացիները վախենալով, դողալով են հիմա գնալու թեկուզ ռեստորան կամ սրճարան, որովհետև դուք եք այդ ամենի ստեղծողը, ու դուք եք դրա համար պատասխանատվություն կրելու, դուք Եվրամիության անդամ եք ու հիմնական որոշողն եք, ինչ եք անում, քանի անգամ եք հայտարարել, որ Արցախի հարցում ձեզ միայն պետք է խաղաղ կարգավորում, բանակցություններ, ասացեք կոնկրետ մի քայլ, որ արել եք, մենք կարող ենք օրինակները ցույց տալ, ինչպես օրինակ Ավստրիան, Կանադան, ընդամենը 2 օրվա մեջ հայտարարել ու վերջ տվել այդ զենքի տեսակների վաճառքին, բայց դուք ոչ մի քայլ չեք անում, ավելին, դուք նպաստում եք, որ պատերազմը ավելի խորանա, ձեր աչքի առաջ են այսօր զանգվածային ոչնչացման զենքեր կիրառում, դուք եք այդ նույն պայմանագրերի կնքողի առաջատարները, գերմանական փողերն են, որ Եվրամիության բյուջեն ամենաշատը ֆինանսավորում են, եւ այսօր այդ փողերով, որ այդ ամեն ինչը իրականացնում է Ադրբեջանն ու Թուրքիան, ուստի նորից ենք ասում ու հստակ ենք ասում, դուք ոչ թե լռում եք, դուք մասնակցում եք, այո, Գերմանիան մասնակցում է, ինչպես 100 տարի առաջ, այնպես էլ այսօր հայերի ցեղասպանությանը։ Stop supporting terrorists! Stop supporting terrorists! Stop supporting terrorists! Stop supporting terrorists! Եվ եթե ուզում եք գոնե մի քիչ ձեր երեսը, ձեր դեմքը պահել, մենք այդ հնարավորությունը ձեզ տալիս ենք։ Ճանաչեք Արցախի հանրապետությունը։ Միայն այդ ձևով կարող ենք այս պահին կանգնեցնել ադրբեջանա-թուրքական ագրեսիան։ Վերջ տվեք զենքի վաճառքին Թուրքիային։ Սա այն ամենակիչն է, որ դուք հիմա կարող եք անել։ Հակառակ դեպքում սպասեք նրան ձեր երկրում ու ձեր քաղաքներում։ Արցախ, Հայաստան, Սփյուռք, բարև։ Ես չեմ հարցնում ինչպես եք։ Բոլորս գիտենք ինչպես եք։ Անքուն գիշերներ, սահմանից սպասվող։ Իսկ վաղ առավոտյան Շուշիի հրետակոծություն, Մարտունի հրետակոծություն եւ խաղաղ բնակչության թիրախավորում։ Ես այստեղ եկել եմ իմ պապիկի նկարով։ Իմ պապիկի նկարով եմ եկել, որովհետեւ նա մասնակից է մեծ հայրենական պատերազմի։ Եվ իմ պապիկը Արցախից բոլոր մասնակցած մեծ հայրենականի վետերանները, մեր պապերը եւ այն 600,000 հայերը ձեր ճակատին են տալիս այսօր ձեր իսկ խայտառակ պատմության էջերը։ Դուք իրականացրել եք ցեղասպանություն Թուրքիայի հետ միասին 1913-16 թվականներին եւ այդ հուշագրությունները եւ առաջին աշխարհամարտի օրերին աշխարհի լռությունը դուք միասին մի թաթով ցեղասպանել եք մեզ, պատմական հայրենիքում, արևմտյան Հայաստանում, հայերին համարելով անպետք և դիտարկելով որպես ռազմական հենակետ, այն բազում ծրագրերը, որ իրականացրել եք իբր Գերմաներենի դասավանդում, իշխանափոխություն, դիվանագիտական գործունեություն, այսօր այդ ամենը, կոշտ ուժը կիրառվում է ընդդեմ փափուկ ուժի, ուր է ձեր դիվանագիտությունը, ուր են այն արժեքները, մարդու հիմնարար իրավունքները, որոնց մասին դուք աղաղակում եք, իբր արտահանում եք և օրինակ եք հանդիսանում, և փորձում եք մեզ ուսուցանել ինչպես ապրել, ինչպես ստեղծել այդ արժեքները, այն դեպքում, երբ պատմության մեր էջերում ձեր խայտառակ դավաճանություններն են, Կիլիկիայի թագավորությունից սկսած,
Իսրայելորու դավաճանելուց բացի քանի փաստ ներկայացնենք միջև Սյունիքի անգեղակոթի ժողովը բազում փաստեր կան եւ ամենախայտառակ էջը դա ցեղասպանությունն է հայոց ինչպես հանդուրժել այս ամենը երբ այսօր դուք Թուրքիայի հետ նորից շարունակում եք հայոց ցեղասպանությունը սա նույն ցեղասպանական ծրագիրն է ոչինչով չի տարբերվում եւ Արևմտյան Հայաստանում եւ Արցախում մեկ տարից ավել է ցեղասպանվում է հայը աշխարհի լռության ներքո ինչ է նշանակում ձեր լռությունը ձեր հանցավոր լռությունը դուք հեղինակազրկում եք ձեր իսկ արժեքները այն դեպքում երբ այս տարվա կտրվածքով արդեն պայմանագիր է ստորագրվել զինվորական ռազմամթերք տրամադրելու Թուրքիային 29.5 միլիոնի չափով առաջին կտրվածքով այս տարվա 15 միլիոն եվրոյի զինամթերք է վաճառվել Թուրքիային բազում փաստեր կան որ Թուրքիան հովանավորում է աբեկչությունը միջազգային Ադրբեջանի հետ հավասար դուք Ադրբեջանի Թուրքիայի հետ համավասար հանցագործներ եք քաղաքական իրավական գնահատական տալուց բացի դուք մասնակիցն եք այս ամենի ձեր լռությամբ եւ եթե նորից դες սկսեմ բռնաբարել ձեր քաղաքներում ձեր արժանապատվությունը պաշտպանող չի լինի մի լռեք եւ այս խնդիրը որ այսօր Թուրքիան արտահանում է ամբողջ աշխարհով եւ վախեցնում է ձեր իսկ քաղաքներում ձեր իսկ արժեքների ստեղծած օրաններում փորձում է հաղորդել կրոնական հող սա կրոնական պայքար չէ սա ազգի գոյատևման պայքար է եւ մի հավասարեցրեք մեզ այդ քոչվորների հետ մի հավասարեցրեք մեզ ձեզ հետ դուք հանցավոր մարդասպաններ եք բազում փաստերից բացի այսօր ձեր լռությունը ձերից դեմ է ուղղվելու այն համայնքը մեր ընկերները բարեկամները որ այսօր ապրում են Գերմանիայում արդեն զգուշացում ունեն Թուրքիայը լկտիաբար հանրային վայրերում միացնելով հայկական երաժշտություն արդեն առանձնացնում են հայերին որպեսզի թիրախավորեն ու սպանեն հարձակում գործեն այնպես ինչպես այդ ցուցակները կազմակերպվել են Սումգայիթում Բաքվում եւ ինչպես Գորբաչովն էր մեր մտավորականներին ասում նոր Սումգայիթ եք ուզում այսօր Մերկելը Թուրքիային թվացյալ էմբարգո հայտարարելով ասում է որ հումանիտար աղետ կարող է լինել իր բոլոր հետևանքներով Սիրիայում իսկ ինչ Արցախը չեք տեսնում մեզ չեք տեսնում Տիկին Մերկել ուզում եք գնալ կոշտ հանգիստ փոշակի նայեք այս կանանց աչքերին տարիներով աշխատած, 3 սերունդ պատերազմ ապրած, որթե կորույս, ունես զրկված,
է ապրում։ 54%-ից ավել տնտեսության մեջ բացակայել են միջազգային ներդրումները։ Սա խոսում է անվտանգության երաշխիքի բացակայության մասին։ Արթնացեք, ուր են ձեր արժեքները։ Իբր գրողն եք դուք այդ ամենի։ Մենք դեռ ճակատին ենք տալիս, արյան մեջ թաթախված այս գումարները։ Խեղդվեք այդ արյան մեջ, գուցե ձեր խիղճը արթնանա։ Ամոթ։ Եկել ենք ասենք, որ մենք ձեզ չենք վստահում, մենք ձեզ չենք հավատում, ինչպես տարիներ շարունակ, դուք գուրգուրել ու շոյել եք ասելով այո, մենք ձեր դաշնակիցներն ենք, խաբելով Իսրայել օրուն, այսօր նույնը անում եք դուք լրակյաց, մենք ձեզանից ոչինչ չենք ակնկալում, եկել ենք պարզապես հիշեցնենք, արթնացնենք ձեզ, որ կարողանաք ժամանակին պաշտպանվել, որովհետև թուրքը հարձակվում է երբ քնած ես, թուրքը կրակում է մեջքից, թուրքը աչք ունի ձեր ունեցվածքին, ձեր արժեքներին, բավ է, արթնացեք, քանի դեռ ուշ չէ, այլապես մորթոտվելու եք այնպես, ինչպես այսօր փորձում են վախեցնել մեր խաղաղ բնակչությանը, կանանց, մայրերին, մենք մահվան ընդառաջ դարերով ենք պայքարել, այսօր մենք կանգնած ենք բաց ճակատով և ասում ենք, այլևս չենք հանդուրժելու նոր ցեղասպանություն, այս 40 օրերի ընթացքում դուք պատկերացրել եք արդեն, թե քանի երեխա է զրկվել կրթական իրավունքից, առողջապահական իրավունքից, գոնե մեկ հայտարարություն տարածեք, որ համավարակի պայմաններում, աղագնացող թվերի պայմաններում, երբ աշխարհը արգելափակումներ է մտցնում, Ադրբեջանը Թուրքիայի հետ համատեղ լկտիաբար շարունակում է ռազմական գործողությունները։ Ուր է աշխարհը, ուր եք դուք, ինչու եք խլացել ձեր ամբիոնների տակ, ուր են ձեր ամբիոնները, մի թաղեք ձեր խայտառակ պատմության էջերում։ Մենք այս պահին նամակ ունենք, նամակ պահանջ պարոն դեսպանին։ Առավոտյան մեզ տեղեկացրին, որ պարոն դեսպանը տեղում չէ, համավարակի պայմաններից ելնելով, և մեզ կարող է ընդունել փոխդեսպանը, բայց մեկ հոգու, մենք խմբով 3 հոգի ենք, համավարակից ելնելով 1 հոգու պետք է ընդունի, մենք կարող ենք տարածությունը, հեռավորությունը պահպանել, մենք 3 հոգով ենք գալու, թող մեզ ընդունեն 3 հոգով, որովհետև մենք երեքս հավաքական կերպարն ենք մեր կանանց ու մայրերի, եթե համավարակը ձեզ մտահոգում է, ապա ասեմ, որ այս կանայք, երեխաները տեղ չունեն ապրելու, ժամանակավորապես կացարաններում են ապրում, առանց տանիքի, առանց բուժօգնության, առանց ֆինանսական միջոցների, առանց իրենց ընտանիքների տղամարդկանց և առանց պաշտպանության։ Մենք մեզ պաշտպանել կարող ենք, ընդունեք մեզ երեքին, այլապես մենք չենք ցրվելու, ընդունեք և լսեք մեր պահանջը, ճանաչեք մեզ, վերջապես ժամանակն է արտանալ, այս տարիների ընթացքում մենք դες ոչ մի հարցով չենք անհանգստացրել, մենք կառուցել ենք մեր երկիրը խաղաղ ու խաղաղության ոգով, մենք չենք ասել ունենք թշնամի, մեր որդիներին դաստիարակել ենք ազատության ու արժեքային համակարգով, քրիստոնեական համակարգով, քրիստոնեաբար ներել ենք մեր կեղծ հարևանի, իբր խաղաղություն է ուզում, իբր դուք մեզ պատրաստում եք խաղաղության, ինչ խաղաղության մասին է խոսքը, երբ բացահայտ, ահաբեկիչները ասում են, ինչ արժե մեկ կտրված գլուխը, այնպես ինչպես 1915 թվականին էր, ինչու եք լռում, թե խեղդվել եք անարյան մեջ, որ դարերով ամբարու եք, ձեր կեղծ դիվանագիտության կաթսայում, մենք երեքով ենք գալիս պահանջատիրությունը մեր ներկայացնելու, կամ ընդունում եք մեզ երեքին, կամ մենք այստեղից չենք հեռանալու, մենք պահպանում ենք հեռավորությունը, եթե Հայաստանի տարբեր քաղաքներից կանայք մայրերը լքել են իրենց գյուղերը, ստիպողաբար, անգամ անտառներում չեն կարող պաշտպանվել, պատասպարվել, որովհետև քիմիական զենք է կիրառվում, էկոլոգիական մեծ աղետի առաջ են կանգնած, այս մասին ինչու եք լռում, ուր է ձեր փափուկ ուժը, ուր է ձեր միտքը,
ենք պատասխանի։ Մինչ այդ մենք այստեղ ունենք Արցախի տարբեր անկյուններից ուսուցիչներ, բուժքույրեր, գրողներ եւ պարզապես հայուհիներ, ովքեր ամենակարևոր առաքելության մեջ են, մայրություն, մայր են եւ պահպանում են ու պաշտպանում են ընտանիքը, իսկ ինչ է ընտանիքը, եթե ոչ հայրենիք։ Եթե կա այստեղ ելույթ Ծովինար Մինասովնա, խնդրեմ, մինչև մեզ կպատասխանեմ։ Так много было сказано. Пожалуйста, услышьте наш голос. Ответьте нам на все наши вопросы, которые сегодня волнуют нас. Посмотрите на людей, окружающих вас. Посмотрите на их лица, посмотрите на детей. И мы не только просим, мы требуем, чтобы вы ответили, приняли нас и выслушали нас. Не только выслушали, а поняли, слушали и приняли какое-то решение. Люди мира, пожалуйста, все поймите, чем чревата эта война. Мы прошли Великую войну. Сегодня эта агрессия повторяется. Не позволяйте заново проливать кровь людей. Я, как мать, как женщина, как бабуля, как поэт, обращаюсь ко всему миру, ко всем людям доброй воли, чтобы все услышали нас, чтобы все это не повторилось. Нет слов, есть боль, есть обида, есть слезы. Нет сегодня наших прекрасных молодых людей. Сегодня есть списки, которые трогают наши сердца, которые не дают нам покоя ни днем, ни ночью. Нельзя позволять, чтобы такое поколение молодых людей исчезло ради вот такой агрессии, ради таких людей, которые продают, покупают. Для них нет ничего святого. Им можно. Все продается для них и все покупается. Но купить честь, совесть людей, купить мир, это невозможно. Пожалуйста, призовем всех к миру, чтобы во всем мире был мир, чтобы люди услышали нас. Родные мои, любимые, в нас не погибает надежда. Что бы они ни сделали, это духовно. У нас живет эта надежда. Жила и будет жить. Все равно мы верим. Пусть мир не сомневается в этом. Они в этом убедятся очень скоро. Потому что есть сила народная, когда весь народ встает, никто не может его остановить. Даже мать, кто может остановить мать, чей сын на поле боя? Никто. А армянские матери, армянские женщины, они готовы ко всему. Они вынесли все. Для нас это третья война. И мы хотим, чтобы это было последнее. Чтобы никогда это не повторилось. Мои любимые, мои родные. У меня нет слов. Я их передаю. Հաղթելու ենք հաստատ, որովհետև մենք այս պահին, անցյալում, այսօր եւ ապագայում ապավինում ենք եւ ապավինել ենք հայի բասկի ուժի, հայ զինվորի, փառք ու պատիվ, եկեք ծափարենք մեր զինվորներին, մենք վստահում ենք քեզ, մեր զինվոր, մեր պաշտպան, մեր ապավեր, եւ եթե այս պահին դեսպանատան աշխատակիցները տեղեկացնում են, որ մեկ հոգու են ընդունելու, ես զարմացած եմ ու մենք ապշած ենք, որ համավարակի կանոնները վերաբերում են նրանց ազգությանը, իսկ հային, հատկապես Արցախում ապրող, ոտնահարվում է։
Ինչ է մենք համավարակի օրեր չենք ապրում։ Համավարակի տագնապ չենք ապրում։ Թե չգիտենք ինչ ասել են նկուղներից, ապաստան գտնել Հայաստանում եւ մահանալ կորոնայից։ Բազում դեպքեր կան։ Արթնացեք, մեզ ընդունեք, այլապես մենք թքելու ենք ձեր ճակատին։ Արհամարելու ենք ձեզ ու մենք պահանջել անգամ չենք ներկայացնելու։ Այնպես ինչպես դուք եք խլացել։ Երեք հոգի։ Վերջնական պատասխան։ Մենք սպասում ենք պատասխանի 3 հոգու համար։ Համավարակը, եթե ազգություն ճանաչում է, ապա մենք եւս պահանջում ենք մեր պայմաններում թող գան արձանագրեն ինչ է կատարվում համավարակի պայմաններում Արցախում։ Ինչպես են թիրախավորվում մեր հիվանդանոցները, հոսպիտալները, ծննդատունը, սա արված է մեր ապագային։ Եվ եթե փոխդեսպանը շատ մտահոգված է, ապա մենք չգիտենք, որ մեր թեստերով պետք է գայինք։ Մենք կպահենք հեռավորությունը, կարող է փոխդեսպանը հեռվից հետևել մեզ։ Մենք անձամբ կփոխանցենք, այստեղից կփոխանցենք մեր պահանջը, բայց 3 հոգով։ Սպասում ենք ձեր պատասխանին։ Տիկին Ալվա, խոսիկ։ Պատասխան ունեք, շարունակում են ասել 1 հոգի։ Մենք չենք հանձնվելու, որովհետև գուցե իրենք ունեն հավաքական կերպար, 1 հոգի, Հիտլերը։ Գուցե այսօր միջազգային ահաբեկչություն ունի 1 դեմ, Էրդողանը։ Մենք հավաքական ենք, մենք միասնական ենք, մենք մեր երրորդության խորհրդով ենք, աստվածային խորհրդով։ Եվ մենք մեր խաչի ուժով ենք այստեղ պայքարում։ Եվ այնպես չլինի, որ բոլորով պահանջենք ընդունելություն։ Մենք կսպասենք 10 րոպե։ Եթե մեզ չընդունեն 3-ով, մենք արհամարելու ենք այնպես ինչպես Թուրքիան իր ձեռքերում ունի պահած ՆԱՏՕ-ն, Եվրոպական միությունը այնպես ինչպես Գերմանիային։ Ուզում եք ստրկանալ, ստրկացեք մինչև վերջը։ Ուզում եք վախենալ, վախեցեք։ Ձեզ չեն փրկի ոչ զրահաբաճկոնները, ոչ ձեր խաղաղապահ այն կոնվենցիաները, օրենքները, որոնք ամրագրված են թղթի վրա։ Մենք սպասում ենք 10 րոպե։ Recognize Artsakh! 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 Ոչ տերորիզմին, Ոչ terrorism! Ոչ terrorism! Ոչ terrorism! Ոչ terrorism! ոչ ֆաշիզմին, Ոչ terrorism! Ոչ terrorism! Ոչ terrorism! Ոչ terrorism! ոչ Էրդողանին, ոչ Էրդողանին, ոչ Էրդողանին, ոչ Էրդողանին, ոչ Էրդողանին, ոչ նոր Հիտլերին, ոչ նոր Հիտլերին, դուք ունեք պատասխան։ Սպասում եք պատասխանի։ Պարոն փոխդեսպան, նայեք ձեր տեսախցիկներով, հաստատ ձեզ թարգմանում են։
Նայեք այս անմեղ բալիկների աչքերի, ովքեր անգամ չեն հասցրել իրենց աշնանային ու ձմեռային հագուստը վերցնել, մայրերը չեն հասցրել իրենց շորերը կապել պաշտպանվելու համար։ Նայեք այս կանանց աչքերի, ում ամուսինները, եղբայրները, որդիները առաջնագծում են, ովքեր ունեն բազում կորուստներ, բայց իրենց մեջ ուժ են գտել, եկել ձեզ ասելու, արթնացեք ու պատրաստվեք պաշտպանության, քանի դեռ ուշ չէ, քանի դեռ ահաբեկչությունը ձեր դուռը չի թակել, ահաբեկիչները արդեն քնած են ձերից դռան տակ, դուք դա հրաշալի գիտակցում եք, ուղղակի թրքահապատակ ձեր քաղաքացիների համար համերաշխությունը ներքին չեք ուզում խայտառակաբար բացահայտել, որովհետև մի օր ձեր վախը պետք է քաղեք, արթնացեք եւ մի վախեցեք։ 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 Առավոտյան Արթնացեք։ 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 այս կանայք երեխաները 40 օրվա ընթացքում թշնամին պարտադրել է լքել իրենց բնակավայրերը, իրենց տները։ Առավոտյան հրթիռակոծել են մեր հինավուրց քաղաք Շուշի, ցեղասպանված Շուշի, Շուշիի պատմություն ուզում են հավասարեցնել զրոյի, մեր բոլոր մյուս բնակավայրերի պատմական արժեքները ուզում են հավասարեցնել զրոյի, որպեսզի մեր պատմական հիմքերը ոչնչացնեն։ Մենք մեզանից յուրաքանչյուրը հերոսացման վառ օրինակներ ունի։ Այսօր կողքից կանգնած է պատմության ուսուցչուհի, ով գիշերն էր եկել Արցախից։ Այս խայտառակ ծանր իրավիճակում, երբ աշխարհը շարունակում է լռել եւ միջազգային հանրությունը վախենում է գալ Արցախ, տեսնել թե ինչ է կատարվում։ Վախենում է հրթիռներից, տոսից, սմերչից, ֆոսֆորային ռումբից, դուք տեսել եք թե ինչ հետևանքներ են պատճառում։ Ես փոխանցում եմ խոսքը Տիկին Դադայանին։ Արև բոլորին, իմ սիրելի արցախցիներ, ես իմ ողջունի խոսքն եմ հղում ձեզ այնտեղ նկուղներում գտնվող մեր կանանց, աղջիկների, տատիկների անունից։ 39 օր անընդհատ նկուղում գտնվելով անհնար է պատմել այն տղրդյունը, ինչ մենք լսում ենք։ Ես եկել եմ խոսելու այստեղ, ճիշտ է ես չէի ցանկանում գալ, բայց եկա մորս առողջական խնդիրներ ունենալու պատճառով։ Բայց ես կվերադառնամ ու իմանալով, որ Գերմանիայի դեսպանատան մոտ հավաքվել եք դուք, եկել եմ ձեզ փոխանցելու այն մարտական ոգին, որ ունեն մեր աղջիկները, մեր կանայք։ Այնտեղ նկուղում նստած, մենք վախեցողը չենք, լավ իմացեք։ Մենք չենք վախենում, ես կվերադառնամ մեր հայերի, մեր պապերի, մեր տղաների, իմ ամուսնու, իմ տղայի մոտ, ովքեր կռվում են այդտեղ թուրք և ադրբեջանցի ահաբեկիչների դեմ։ Ես նրանց հետ կկանգնեմ մինչև վերջ, բայց դուք որ չեք հասկանում, որ պետք է վերջ տալ ահաբեկչությանը, որ պետք է մարդասպան ու ագրեսոր Թուրքիային ու Ադրբեջանին կանգնեցնել, սա է զարմացնում։ Մի եղեք խուլ, մի եղեք համր, մարդիկ են կոտորվում, անմեղ մարդիկ, արթնացեք, արթնացեք, Արթնացեք։ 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 հերիք է ինչքան լռել եք, հերիք է ինչքան խուլ եք մնում, այնպես չանեք, որ հոլոկոստի նման ժամանակ գա ու ներողություն խնդրեք աշխարհին, մի լռեք, իսկ
Այսօր ես այստեղ գտնվելով տեսնելով, որ դուք պախենում եք նույնիսկ 3 կնոջից ու նրանց չեք ընդունում, ես արդեն հասկանում եմ ձեր դիմագիծը, միթե հնարավոր է մի ամբողջ դեսպանատու 3 կնոջից պախենա։ Ամոթ! Ես որպես մայր խնդրում եմ, ընդունեք նրանց, լսեք նրանց, ստացեք մեր նամակը ու ձեր կառավարությանը հասցրեք այն։ Եթե այսօր ահաբեկչությանը դուք Ղարաբաղում, Արցախում վերջ չտաք, ապա վաղը ահաբեկչությանը կուլ կգնաք նաև դուք։ Մահ ահաբեկիչներին, ճանաչում Արցախին, ճանաչում, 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 ճանաչում։ Սա անգամ զավեշտալի չէ, փող դեսպանը խոսում է COVID-ի մասին։ COVID-ի ժամանակ պատերազմի մասին չեն ուզում խոսել, բայց 3 հոգու ընդունելուց վախենում են։ Իսկ դուք մտածել եք այդ նկուղներում ինչպես է COVID-ը տարածվում։ Նկուղներում քանի կին երեխա են միասին այդ նույն օդը շնչում, ո՞նց է տարածվում։ Դուք մտածել եք, ուրեմն COVID-ը կարևոր է, գլխատվող մեր տղաները, եղբայրները կարևոր չեն։ Մեր հաշմանդամ երեխան իր տանը որ գլխատվել է, կարևոր չէ։ Դուք վախկոտ եք, դուք ստոր եք ու դուք հանցագործ եք։ Երբ տարիներ շարունակ տարբեր դեսպանատներում ու հատկապես եվրոպական երկրներում հարցնում էին 90-ականներին քանի զենք ունեի, ես ասում եմ փոքրիկ աղջնակի։ Այսօր ես հասկանում եմ, որ իսկապես ունենք զենք։ Զենքը դա մեր ոգին է, մեր հաղթանակի ուժն է։ Եվ այսօր ասում ենք, այո մենք զինված ենք, այո մենք զինված ենք մեր պայքարով, մեր ոգով, մեր արդարությամբ, մեր պահանջատիրությամբ։ Եվ եթե դուք սիրում եք բարձրագույն կրթություն սերմանել եւ աղաղակել այդ մասին, որ ունեք հրաշալի կրթական համակարգ, ապա ասենք ձեզ, որ լավ հետազոտեք, տեսեք դուք ինչ եք ուսուցանում ձեր սերունդներին։ Այս սերունդը այս պահին օրինակով տեսնում է ձեր խայտառակությունը, ձեր խայտառակ վախկոտությունը։ Ամոթ! Աջակցել ահաբեկիչներին և լռությամբ, լուր հանցավորությամբ շարունակել վախենալ կանանցից, երեխաներից զարմանալի է և ողբերգության աստիճան սպասելի։ Այո, եթե դուք առ այսօր մինչ օրս ոչ մի հայտարարություն հասցեական չեք արել և ուզում եք հարստանալ մեր կյանքերի, մեր գլուխների հաշվին, ապա պիտի ասենք, որ չառաջար սխալվում եք։ Եթե կինը և մայրը շարունակում է համավարակի պայմաններում 40 օր շարունակ, միջազգայինորեն արգելված զինատեսակների տակ ապրել, ծննդաբերել, ամուսնանալ, դուք մեզ հաղթել չեք կարող, դուք մեզ կոտրել չեք կարող, դուք մեզ ցեղասպանել չեք կարող, իսկ դուք հանցագործներ եք ձեր լռությամբ։ Ձեր քաղաքական իրավական գնահատականի մասին մտածեք, փրկեք ձեզ, մի հեղինակազրկեք ձեզ, փրկեք ձեզ ձեր իսկ խայտառակությունից, ամոթալի վախկոտությունից։ Ունեք պատասխան, ընդունում եք մեզ, թե չէ։ Ընդունում են
պահին մենք ծրվում ենք, չենք մոռանում մեր պաստարները դնել և միշտ պաստարները խոսքը տանք Սոնային։ Գրող, երիտասարդ գրող, ես այսպես ներկայացում եմ լրագրողներին, որ իմանան Սոնայի պատմությունը։ 1 տարեկանում նա զրկվել է իր հարազատ գյուղից, արդեն որերորդ սերունդն է, զրկվում է իր հարազատ բնակավայրից, ցեղասպանվում է, և Գերմանիայի պես երկրները շարունակում են խուլ մնալ, չլսել մեզ, չտեսնել մեզ։ Արթնացեք, բավ է, ամոթ է ձեզ։ Հարգելի հայրենակիցներ, քույրեր, ամբողջ աշխարհ, որ լսում եք մեզ։ Ես այսօր եկել եմ ասելու, որ մենք այն ազգն ենք, ով քնածին չի գլխատում, չի կացնահարում։ Մենք այն ազգն ենք, ով գերիներին չի ոտնահարում, ով չի ահաբեկում նրանց, ով հումանիտար ձևով է վերաբերվում անգամ ռազմագերիների հետ։ Ես եկել եմ ասելու, որ մենք այն ազգն ենք, ով սերունդներ է դաստիարակում, ոչ թե վարժեցնում։ Ես եկել եմ ասելու, որ մենք այն ազգն ենք, ով նույնիսկ Բերձորի անապատում քայլելով իր պատմությունն էր փրկում իր կրծքի տակ դնելով, ոչ թե այսօրվա Թուրքիայի և Ադրբեջանի պես կեղծում է անընդհատ, չի գնում ոչ մի երկրի, չի կաշառում ոչ մի ընկերոջ, ոչ մի բարեկամի վրա ռումբ չի նետում։ Մենք այդ մաքուր, ազգասեր, միմյանց հանդեպ սիրով և հարգանքով լցված ազգն ենք, որ մի բուռ հայրենիքի համար այսօր արյուն է հեղում, այսօր գլխատվում է, այսօր անդամահատվում է, այսօր ոչ միայն անդամահատվում է իմ ուսանողը, ձեր աշակերտը, մեր մայրերը, քույրերը, եղբայրները, հայրերը, ոչ միայն նրանք են գլխատվում, այլ մի ամբողջ պատմություն է գլխատվում, որովհետև լուռ են ձեր նման պետությունները, ձեր նման այնպիսի պետությունները, որ կոալիցիա կամ ինչ-որ մի դաշտություն, կազմակերպություն հիմնելով, սուտ խաղաղասիրություն խաղալով փակում է աշխարհի աչքերը, փակում է այսօրվա մայրերի բերանները իբրև թե խաղաղապահ են, իբրև թե խաղաղասեր են։ Այսօր մենք չենք տեսնում այդ խաղաղասիրությունը, այսօր մենք չենք տեսնում ձեր մարդասիրությունը, այսօր չենք տեսնում այն իրավական զարգացումը, որը իբրև թե ապրել եք, իբրև թե 21-րդ դարի արժանի զավակներն եք, ոչ, այսօր մենք եկել ենք ասելու, որ ամոթ ձեզ, որ հայի նման մարդը, ով Էլիոթի պես գրողի բարերով ներհուն հայ է, ով Արարատի վրա հայացք է ձգել, կարոտած հայացք, այդ կարոտը նորից եք դուք աճեցնում, ծանրացնում մեր ուսերին։ Մենք այլևս չենք հանդուրժելու ձեր լռությունն ու կուրությունը։ Մենք եկել ենք ասելու ձեզ ամոթ, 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 Այսօր մի ամբողջ սերունդ կրթության իրավունքից է զրկված։ Այս երեխաները դպրոց չեն հաճախում, մանկապարտեզ չեն հաճախում։ Մեզանից տարիներով գողանում են մեր մանկությունը, մեր պատանեկությունը, մեր երիտասարդությունը և այսօր արդեն փորձում են մեզանից խլել մեր ապագան։ Չի լինելու, այլևս չենք հանդուրժելու, որ մեզանից գողանան մեր կյանքը։ Այս երեխաները նկուղներում և նկուղներից հետո էլ շարունակելու են կրթվել, որովհետև յուրաքանչյուր մայր օրինակ է իր արժեհամակարգով, իր գիտելիքով կրթելու այնպիսի սերունդ, որ հանուն ապագայի է մտածելու։ Այստեղ յուրաքանչյուրից մոտեցեք այդ խաղաղասիրական գաղափարներով կասի ինչ է Արցախը և ով է Արցախը և մեզանից յուրաքանչյուրը Արցախն է։ Հարգելի փոխտեսպան, ես ցավում եմ, որ չգիտեմ գերմաներեն, կարծում եմ, որ եթե ձեզ նորմալ թարգմանեին, դուք կհասկանայիք, թե ինչ է կատարվում, բայց քանի որ ձեր թարգմանիչը ունի խնդիրներ կամ դուք հասկացողության հետ, երբ մենք ծրվենք, խնդրում եմ ձեզ, մտեք համացանց, բացեք Վիքիպեդիա և տեսեք, թե ինչ է կատարվում և 1.5 մետր հեռավորությամբ մարդիկ ձեզ հետ շփվում են։ Ես ձեզ ասեմ, դուք չեք վարակվելու, դուք վարակված եք միայն և նեղված եք միայն ձեր կեղտոտ գործերի մեջ։ Այսօր մեր տղամարդիկ, մեր ամուսինները, խաղաղ բնակ
բնակչությունը, մեր եղբայրները, հայրերը այնտեղ մորթվում են, այնտեղ զոհվում են, արյուն են թափում, նրանք չեն վախենում, այդքանից հետո էլի են պայքարում հանուն մեզ, իսկ դուք վախենում եք մի հիվանդությունից, մի վարակից, որի սիմպտոմները գուցե եւ չզգաք, եթե նույնիսկ վարակված լինեք, դուք վախկոտի պես վախենում եք այդ փոքր վիրուսից, իսկ մեր տղամարդիկ, իմ մայրը, ով նույնիսկ ուժ չունի իջնելու նկուղ, այնտեղ նստած է, այնտեղ սպասում է, որ ձեզ պես թշվառները ինչ-որ մի բան գուցե փոխեն, դուք որ այդքան լծակ ունեք, ոչինչ չեք ուզում փոխել, ես արդեն վախենում եմ, ամեն Աստծո օր ես վախենում եմ, որ գուցե զանգ չստանամ իմ եղբայրներից, գուցե զանգ չստանամ իմ ամուսնուց, ես արդեն կորցրել եմ իմ քեռու տղային, ես արդեն կորցրել եմ իմ համադասարանցուն, ես շատերին եմ կորցրել, ես էլ չեմ ուզում կորցնել, դուք գնացեք առաջնագից, դուք տեսեք ձեր աչքով ինչ է կատարում այնտեղ, իսկ այնտեղ կատարվում է այն, որ ինչ-որ թափթփուխ ահաբեկիչներ, ինչ-որ փողի համար մեռածներ, ինչպիսին նաև դուք եք, եկել եւ ահաբեկում են մեզ, եկել եւ մորթում են ձեզ, բացեք ձեր աչքերը, ստրուկներ, Այս օրերին, բացի այն բանից, որ կան բազում փաստեր, որ Գերմանիան շարունակում է զինամթերք վաճառել Թուրքիային, ահաբեկչին, որն այսօր բացարձակ աջակցում է Ադրբեջանին, կան բազում ահաբեկիչների վկայություններ, ովքեր հետախուզության մեջ են եւ պետք է այդ ահաբեկչությունը տարածեն ամբողջ Եվրոպայում, ամբողջ աշխարհում։ Եվ այդ փաստերը կան, որ պատերազմը եւ այս խնդիրը Արցախյան հակամարտության խաղաղ գործընթացը շեղեն եւ տանեն դեպի կրոնական հիմք։ Մենք եկել ենք ասելու, որ դուք թուրքերի հետ միասին ցեղասպանել եք մեզ, բայց մեզ համար Արարատը չի մնա անհաս գագաթ։ Մենք բազում հպարտության հասցեներ ունենք։ Մեզանից յուրաքանչյուրը, այս երեխաներից յուրաքանչյուրը մի բարձունք է, մի գագաթ է հերոսության, հպարտության, որ անգամ չի վարանում օդային տագնապից եւ շարունակում է խաղալ իր բակում, շարունակում է երազել վերադառնալ իր տուն։ Եվ հիմա խոսքը տանք մեր քաղաքացուն էլի Նանարին, ով Արարատի գագաթից զգացել է հաղթական ծփանքը եւ այսօր նորից պիտի հաստատենք, որ մենք վճռական ենք եւ հաղթելու ենք։ Անկասկած մենք հաղթելու ենք, քանզի նախ որպես մարդ, որպես իրավաբան եւ որպես գրող ուզում եմ հավաստել եւ ասել, որ ինքս, որ Թուրքիան, Ադրբեջանը ոչ միայն մեր դեմ է պատերազմ սանձազերծում, այլ ընդհանրապես բոլորի եւ այդ գործողությունների հավաստիքն է եւ ես ինքս ականատես եմ եղել 2019 թվականին որպես Արցախի միակ աղջիկ, ով բարձրացել է բիբլիական Արարատ եւ նվաճել գագաթը, այնտեղից միացել մարդասիրության, այո, այդ է մեր կոչը, Արցախցի մարդասեր է, Հայաստանը մարդասեր է եւ մենք հաղթելու ենք։ Մեզ ուղեկցող քրդերն անգամ վկայել են, փաստել են, որ նրանց հետ նույնպես կատարում են մարդասպան գործողություններ եւ նրանց համար որպես նախկին դատական ծառայող փաստ եմ, որ քրդերը նույնպես ամաչում են, բազմաթիվ այդպիսի դեպքեր կա, ամաչում են, որ ունենան թուրքական անձնագիր։ Նրանց համար ստորություն է այդ ամենը եւ ես ինքս մեզ ուղեկցելով քրդերը այնքան պատմություններ պատմեցին, որ ինչպես 1915 թվականին նրանց մեզ հետ են վարվել, այնպես էլ այժմ նրանց են ստորացնում, նրանց համար ամոթ է թուրքական ազնագիր գրելը, ինչ խոսք, այժմ ինչպես մենք լռենք, նրանք ինչպես պետք է վերաբերվեն, սակայն մենք, նորից եմ նշում, մենք Փյունիկ Թուրքինի պես վեր ենք առնելու մոխիրներից, մեր ազգը չի ոչնչանալու,
Արցախը կա, լինելու է եւ լինելու է որպես հայության դարպաս։ Մենք դա ապացուցում ենք այսօր եւ ապացուցելու ենք հավերժ։ Recognize Artsakh! Հարգելի մայրեր, քույրեր եւ բալիկներ, այսօր մենք գնում ենք մեր տներ, գնում ենք, բայց ոչ պարտված, հասցեական մեր ասելիքը ասելով, որովհետեւ մենք գիտենք, որ մեզ լսել են, մեզանից վախեցել են, մենք ուժ ենք եւ ամենակարևորը, մենք շարունակում ենք աղոթել մեր տղաների համար, շարունակում ենք առաջնագծում կանգնած մեր տղաներին գոտ է պնդել մեր խոսքով եւ Գերմանիային ու Եվրոպային եւ առհասարակ այն բոլոր երկրներին, ովքեր այսօր իրավասու են իրենց գործառույթների շրջանակում գործել, հայտարարում ենք, մի քաշեք ու մի ձգեք այդ զսպանակը, կորցրել է ռազմականությունը, բավես թափվեք, արտացեք, դուք արդեն նույն ահաբեկչության թիրախում եք եւ ահաբեկչությունը մափում է ձեզ արդեն, դուք դա դեռ չեք հասկացել, արտացեք, Արտացեք! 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 շնորհակալ ենք բոլորին, որ եկել եք, խնդրում եմ հաջորդ մեր ցույցին չուշանալ եւ անձամբ ներկայանալ եւ ով բուժվել է համավարակից, ձեզ հետ բերել ու ասել, տեղեկացնել, որ մեր հաջորդ ցույցը Ֆրանսիայի դեսպանատան առաջ է լինելու։ Երկուշաբթի ժամը 11-ին։ Երկուշաբթի ժամը 11-ին Ֆրանսիայի դեսպանատան առաջ հանդիպում ենք մեր պահանջով։ Բոլորից սպասում ենք լավ լուրով, սահմանից, կեցցե մեր զինվորը, կեցցե! Շնորհակալություն բոլորին։ Կարող եք պարզապես շփվել եւ իրարից կարոտ առնել։ Շնորհակալություն։ Պաստառները բերեք այստեղ։